1998 թվական Ֆրանսիայի աշխատավորական համեստ Բոնդի քաղաքում ծնվեց մի տղա, որին վիճակված էր փայլել ֆուտբոլային դաշտում։ Այսօրվա մեր հերոսը փոքրիկ Կիլիան Մբապեն է, որը շատ ավելի մեծ էր մտածում, քան Բոնդի փողոցներում խաղալը։ Ողջույն բոլորին։ Հիմա դուք կիմանաք, թե ինչպես փոքրիկ Կիլիանը դարձավ քննարկման թեմա, ինչ դժվարություններ հաղթահարեց մանկության տարիներին, ով կանխագուշակեց նրա Մադրիդ տեղափոխվելն ու անակնկալ է սպասվում ձեզ։ Բոլորը, հատկապես Կիլիանի մոլի երկրպագուները գիտեն, որ նրա մանկության կուռքը Կրիշտիանու Ռոնալդուն էր։ Հիմա նույնպես երևի, բայց քչերը գիտեն, որ նա հիանում էր նաև Ռոնալդինյոյով եւ Զինեդին Զիդանով։ Վերջինիս խաղով այնքան է տարվել, որ Վարշավին խնդրել է Զիդանի սանրվածքից անել։ Իհարկե, Զիզուինը դժվար է սանրվածք կոչել, բայց չարյաց փոքրագույնն է։ Կարող էր հիանալ օրինակ բրազիլացի Ռոնալդոյով, որի սանրվածքի պատճառով շատ երեխաներ մանկական տրավմաներ ունեցան։ Իսկ Զիդանի հետ Կիլիանը դեռ հետո կհանդիպի Մադրիդում, բայց առաջ չընկնենք ամեն ինչ հերթով։ 12-ամյա Կիլիանը մասնակցում է Գիֆ-Սյուր-Իվետ քաղաքի մանկապատանեկան մրցաշարում, որտեղ փայլուն ելույթներ է ունենում ու փաստացի առաջին անգամ պատմում իրեն Ֆրանսիայով մեկ։ Եվրոպայի ամենաուշադիր սկաուտները Մադրիդից, Լոնդոնից, Մանչեսթերից եւ շատ այլ քաղաքներից արդեն աչքի տակ էին առել ֆրանսիացի պատանի ֆուտբոլիստին։ Սակայն առաջին պլանում էին ֆրանսիական ակումբները՝ Պարի Սեն-Ժերմենը, Բորդոն եւ Կանը։ Կիլիանի ծնողները Ֆայզան եւ Վիլֆրիդը շատ հանգիստ էին վերաբերվում աճող հետաքրքրությանը եւ փորձում լավագույն տարբերակը գտնել իրենց որդու համար։ 2011 թվականին Կան ֆուտբոլային ակումբի հրավերով Կիլիանը մասնակցեց մանկապատանեկան մրցաշարի ու դարձավ լավագույն ֆուտբոլիստ։ Հենց այդ ժամանակ նրա համար պայքարին միացան Մոնակոն եւ Չելսին։ Լոնդոնյան Գրանտը առաջին ակումբն էր արտասահմանից, որը լուրջ հետաքրքրվածություն ցուցաբերեց, սակայն ինչպես ասեցի, Կիլիանի ծնողները շատ լավ էին հասկանում զարգացման ապագան ու գիտեին, որ կտրուկ փոփոխությունը կարող է վնասել։ Ուստի հիմնական ընտրությունը Կանի եւ Մոնակոյի միջև էր։ Նրանք իհարկե համաշխարհային մակարդակ չէին խոստանում, բայց փոխարեն պարտավորություն էին վերցնում իրենց վրա տաղանդավոր երեխային զարգացնել այնպես, որ նա դառնա համաշխարհային աստղ։ Մինչև Կիլիանի մանկապատանեկան կարիերայի հաջորդ փուլին անցնելը տեղին է նշել, որ նա ունեցել է մի քանի մականուն։ Նրան ասում էին ռազմոկետ, ֆրանսիական մուլտֆիլմի հերոս, որին նրան նմանեցնում էին թիմակիցները։ Ասում են նրան նաև ասել են Flight Sound համեմատելով ինքնաթիռի հետ, որը անչափ արագ է։ Ու Սուպերնովա գերակտիվ աստղ տիեզերքում։ Այն ըստ գրքի այնքան է նման եղել Կիլիանին, որ նա ուզած-չուզած դարձել է աստղ։ Այս մականունները խոսում են Կիլիանի բացառիկ արագության ու շարժունակության մասին, որը համեմվում էր տաղանդով։ Սակայն այս ամենը չի նշանակում, որ նրա մոտ ամեն ինչ հարթ է ընթացել։ Երբ Կիլիանը արդեն ֆուտբոլային լայն հասարակության տեսադաշտում էր, նա հնարավորություն ստացավ անցնել Ֆրանսիայի ֆուտբոլի ազգային ինստիտուտի ծրագրով 2 տարի ժամկետով։ Այս կառույցում ամեն տարի հավաքվում են Փարիզի ամենատաղանդավոր պատանիներն ու պատրաստվում տեղափոխվել պրոֆեսիոնալ ֆուտբոլ։ Այստեղ մարզվելու հնարավորություն չի ունեցել օրինակ Անտոնի Մարսիալը։ Դե պատկերացրեք, ինչ կատաղի մրցակցություն է այնտեղ։ Ահա թե ինչ է ասել կառույցի ու այնտեղ մարզվող պատանիների մասին ինստիտուտի նախկին տնօրեն Ժերար Պրիշորը, ինչը իմ կարծիքով շատ կարևոր է։ Երեխաները գալիս են իրենց տաղանդի հետևից, բայց ոչ մի դեպքում չպետք է անտեսել ուսումը։ Թաքցնելու բան չկա։ Ֆրանսիայում տարին միայն 80-ից 90 հոգի են պրոֆեսիոնալ պայմանագիր ստորագրում։ Կիլիանը դրանց մեջ էր ու անցնելով նախապատրաստական այդ շրջանը պատրաստվում էր պրոֆեսիոնալ ֆուտբոլին։
Սակայն մինչ դա հիշենք, թե երբ առաջին անգամ Կիլիանը եղավ իր երազանքների ակումբում։ 2012-ին Մբապե ընտանիքը պետք է որոշում կայացներ տղայի ապագայի համապատասխան ակումբ ընտրելու մասին։ Դրանից 1 տարի առաջ Կիլիանի հորեղբայրը նրա ծնունդին տորթ էր բերել Սանտիագո Բեռնաբեուի մանրակերտով ու ասել, որ հենց ինքն է տղային ուղեկցելու երազանքների ակումբ։ Այդպես էլ եղավ, Ռեալից հրավեր ստացան մեկ շաբաթյա փորձաշրջանի, որի ընթացքում նա ներկա եղավ Ռեալի Լա Լիգայի հերթական խաղերից մեկին, մասնակցեց մարզումների, խաղի ու հնարավորություն ունեցավ նկարվել ու ծանոթանալ Ռեալի աստղերի հետ, այդ թվում նաև Ռոնալդոյի։ Զինեդին Զիդանը անձամբ շրջայց կազմակերպեց Մադրիդի Ռեալի բազայով Սանտիագո Բեռնաբեուով, բայց միևնույն է, դա ոչինչ չփոխեց, որովհետև ծնողներն ու ընտանիքը հաստատակամ էին, դեռ շատ փոքր է տղան կտրուկ եւ մեծ քայլ կատարելու։ Ի վերջո ընտրվեց Մոնակոյի տարբերակը, որը 2013-ին վերադարձավ Լիգա 1 ու շարունակում էր համալրվել օրինակ Ռադամել Ֆալկաոյով ու 18-ամյա Անտոնի Մարսիալով։ Այդ թվում էր նաև 15-ամյա Կիլիան Մբապեն, որի տեղափոխությանը անդրադարձավ Ֆրանս ֆուտբոլը։ Մոնակո աշխարհի ամենաշքեղ վայրերից մեկը, որտեղ շեղվելու հավանականությունը շատ մեծ է, հատկապես երբ քո մասին շատ են խոսում, դու հասունացման շրջանում ես, գումարած գումարներ, որոնք դու կյանքումդ չես տեսել։ Կիլիանը հասկացավ, որ պետք է գետնից չկտրվել։ Նրա ծնողներն ու ինքն անձամբ շատ լավ հասկանում էին, որ դժվարությունները դեռ առջևում են ու դրանք պետք է հաղթահարել։ Մինչև 17 տարեկանների թիմում նա հազվադեպ էր խաղում, ընդամենը րոպեներ։ Ըստ մարզիչ Բրունո Իրլեսի, նա պետք է աշխատեր ու ավելացներ խաղը պաշտպանությունում, ինչը բնականաբար դուր չէր գալիս թե Կիլիանին, թե նրա ծնողներին։ Իրլեսը նրան ուղարկում է սիրողական թիմ, ինչը վերջնականապես Ֆայզային եւ Վիլֆրիդին հանում է հունից, նրանք բողոքում են։ Արդյունքում քաղաքավարի կամ կոշտ ձևով մարզչին հասկացնում են, որ այդպես ապագա մեգա աստղի հանդեպ վարվել չի կարելի։ Ակնհայտ էր, որ ղեկավար կազմը երկու քարի արանքում է։ Նրանք մի կողմից չէին կարող հաշվի չնստել իրենց մարզչի հետ, իսկ մյուս կողմից չէին կարող չլսել ծնողների բողոքները։ Անգամ շշուկներ էին պտտվում, որ Կիլիանի մայրը արդեն բանակցությունների մեջ է այլ ակումբների հետ, որպեսզի տղային տեղափոխի։ Ծնողներին հանգստացրեց ակումբի նոր սպորտային տնօրեն Լուիշ Կամպուշը, իսկ մարզիչը դադարեց աշխատել այնտեղ մարզչական դասերի մասնակցելու պատճառով։ Արդյունքում 12-13 մրցաշրջանում հնարավոր խաղաժամանակի ուղիղ կեսը ստացավ Կիլիանը, իսկ Իրլեսը արդեն ապագայում բացատրեց իր պահվածքի պատճառը։ Չկարողացա օգնել Կիլիանին հաղթահարել իր թերությունները, չնայած անկասկած այդ տարին օգնեց, որ նա ավելի կոփվի։ Չնայած բոլոր դժվարությունների, Կիլիանը շարունակում էր գոլեր խփել թե ակումբում, թե տարբեր տարիքային Ֆրանսիայի հավաքականներում։ Նրան անգամ արդեն սկսել էին համեմատել Թիերի Անրիի հետ։ Դա ստիպեց մարզիչներին եւ ղեկավարությանը նրան պարբերաբար բարձրացնել ակումբի երկրորդ թիմ, հնարավորություն տալ մարզվել առաջին թիմի հետ ու դա այն դեպքում, երբ նրա 16 անգամ չէր լրացել։ Մարզման սկզբում նոր թիմակիցները չէին հավատում, որ 16 տարեկան է, իսկ գլխավոր մարզիչ Լեոնարդո Ժարդիմը մարզումից հետո ասաց, որ հաջորդին էլ գնամ ու հորս համարը խնդրեց։ Պորտուգալացի մասնագետը տպավորված էր Կիլիանի տաղանդով ու ցանկանում էր հնարավորինս շուտ նրան ներգրավել պրոֆեսիոնալ ֆուտբոլ։ Արդյունքում նա շաբաթներ անց նորամուտը նշեց Լիգա 1-ում 16 տարեկան, 11 ամսական եւ 12 օրական հասակում գերազանցելով Թիերի Անրիի արդյունքը։ Եվս մի քանի շաբաթ ու նա իր առաջին գոլը խփեց Մոնակոյի կազմում, եւ դա այն դեպքում, որ նրա հետ դեռ պրոֆեսիոնալ պայմանագիր չէր կնքվել։ Մոնակոն ձգձգում էր, իսկ եվրոպական շնաձուկ ակումբները ակտիվանում։ Այստեղ նույնպես գործին խառնվում է սպորտային տնօրեն Կամպուշը, համոզելով Ֆայզային եւ Վիլֆրիդին, որ չնայած գրանդ ակումբների գայթակղիչ առաջարկների, նրանց հանդերձարաններում արդեն կայացած եւ
գերաստղերը կարող էին չնկատել փոքրիկ տղային, պատճառելով հոգեբանական տրավմաներ։ Սա եղավ բեկումնային։ Կիլիանը 3 տարվա պրոֆեսիոնալ պայմանագիր կնքեց Մոնակոյի հետ, որի համար ստացավ 3 միլիոն եվրո, 85,000 ամսական աշխատավարձ սահմանվեց, որը պետք է աճեր մինչև 120,000-ի։ Եթե ակումբում գործերը քչից շատից կարգավորվում էին, ապա հավաքականում տղան հերթական հարվածը ստացավ։ Նրան չընդգրկեցին մինչև 17 տարեկանների ընտրանու կազմում Եվրոպայի առաջնությանը մասնակցելու համար, որը Ֆրանսիան հաղթեց։ Բայց ինչպես ասում են, չկա չարիք առանց բարիքի։ Կիլիանը հրավիրվեց մինչև 19 տարեկանների հավաքական փոխարինելու Ուսման Դեմբելեին։ Այստեղ նրանք նույնպես մասնակցում էին Եվրոպայի առաջնությանը։ Կիլիանը ընկերների հետ իհարկե վարում ու ցանում էր, արդյունքում նա դարձավ 19 տարեկանների Եվրոպայի չեմպիոն։ 2016-17 մրցաշրջանում Կիլիանին սպասվում էր հերթական դժվարությունը։ Խաղերից մեկում ստացած թեթև վնասվածքի պատճառով նա պետք է 3 շաբաթ դուրս մնար շարքից, իսկ վերադարձին սպասում էր անսպասելի։ Լեոնարդո Ժարդիմը սկսեց նրան շատ քիչ խաղաժամանակ տրամադրել, ուղարկել երկրորդ թիմ, որտեղ նա շատ լավ էր հանդես գալիս եւ դա հույս էր առաջացնում, որ մարզիչը կրկին կվստահի երիտասարդ ֆուտբոլիստին, բայց նա շարունակում էր մնալ պայեստայինների նստարանին։ Բնականաբար դա դուր չէր գալիս Կիլիանի ծնողներին, որոնք զբաղվում էին տղայի մենեջմենթով ու ակնհայտ ակնարկներ էին անում, որ նրանք կարող են դիտարկել ձմեռային տրանսֆերային պատուհանը ֆուտբոլիստի տեղափոխության համար։ Իհարկե, ակումբը կրկին հաշվի էր նստում ծնողների բողոքների հետ, բայց փորձում էր պահել սառնասրտություն։ Մարզչական շտաբը կարծես լիակատար անկախություն ուներ ու դա շատ լավ երևաց այդ մրցաշրջանի 9-րդ տուրում Թուլուզի դեմ խաղում, երբ Մոնակոն պարտվեց 3-1 հաշվով, բայց Կիլիանը այդպես էլ դաշտ դուրս չեկավ։ Ավելին, նա կրկին ուղարկվեց երկրորդ թիմ։ Բայց դժգոհելու հետ մեկտեղ Կիլիանը իհարկե պահեց պրոֆեսիոնալիզմը, բարձր խաղամակարդակ ցույց տվեց երկրորդ թիմում ու ապացուցեց, որ նրա երազանքն է գնալ միայն առաջ, անկախ դժվարության մեծությունից։ Այսպիսով, չնայած բացառիկ տաղանդի, Կիլիանը հանդիպեց բազում դժվարությունների, հաղթահարեց դրանք, հաստատվեց Մոնակոյի հիմնական կազմում, դարձավ առաջատարներից մեկն ու հասավ Չեմպիոնների լիգա։ 2016-17 մրցաշրջանի Չեմպիոնների լիգայի խաղարկությունում Մոնակոն հասավ 1-8 եզրափակիչ, որտեղ մրցակիցն էր Մանչեսթեր Սիթին։ Այդ մրցաշրջանում Մոնակոն կդառնա Ֆրանսիայի չեմպիոն, բայց մինչ այդ պետք էր խաղալ Պեպ Գուարդիոլայի Մանչեսթեր Սիթիի դեմ, որը շրջադարձային եղավ Կիլիանի համար ամբողջ եվրոպական ֆուտբոլի աչքերում։ Առաջին խաղում ֆրանսիացին մեկնարկային կազմում էր։ Նա այնպիսի խաղ անցկացրեց, որ Սիթիի պաշտպանությունը Օտամենդիի գլխավորությամբ շփոթմունքի մեջ էին։ Բազում անցումներ, ստացված խաբքեր եւ ֆանտաստիկ խաղ։ Կիլիանը ֆանտաստիկ էր եւ ընկերների հետ կարողացավ կամային հաջողություն գրանցել դիմակայությունում եւ անցնել քառորդ եզրափակիչ։ Այնտեղ ընդհանուր 6-3 հաշվով հաղթանակ գրանցվեց Դորտմունդի Բորուսիայի դեմ եւ միայն կիսաեզրափակչում զիջեցին Յուվենտուսին։ Ֆրանսիական թիմը Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակչում վերջին անգամ խաղացել էր 2004 թվականին։ Եվրոպական ասպարեզում ֆանտաստիկ խաղերը ստիպեցին Դիդիե Դեշամին հաճույքով 17-ամյա ֆուտբոլիստին հրավիրել ազգային հավաքական։ Իսկ թե ինչ եղավ 2018-ին Ռուսաստանում, կարծում եմ շատ լավ գիտեք։ Իսկ հիմա խոստացված անակնկալի մասին։ Մենք խաղարկում ենք այս գիրքը։ Այն հաղթելու համար պետք է մեկնաբանություններում գրել մի փաստ, որը չհնչեց այս հաղորդման մեջ։ Հաղթողը կընտրվի պատահականության սկզբունքով կիրակի օրը երեկոյան 8-ից 9-ի սահմաններում Instagram-ի ուղիղ եթերում։ Հաջողություն եմ մաղթում։